Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է մարդու առողջության մասին, հարգելի հեռուստադիտողներ, եւ դուք գիտեք, որ մենք աշխատում ենք ուղիղ եթերում, ինչը նշանակում է, որ ինքներդ էլ կարող եք մասնակցել մեր հաղորդմանը ձեր հարցերով, եթե զանգահարեք 54 89 34 հեռախոսահամարով կամ գրեք մեր էլեկտրոնային փոստին shtapoknutyun@ararat.gov.tv.am էլեկտրոնային հասցեով։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր մենք կրկին անդրադառնալու ենք մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիային, մեթոդ, որ շատ-շատ հաճախ այսօր կիրառվում է որպես ախտորոշիչ բժշկագիտական միջոց, եւ այս առիթով տաղավար ենք հրավիրել Մարինա Ալոյանին, Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ճառագայթային ամբիոնի դասախոս եւ առաջին համալսարանական կլինիկայի բժիշկ ռադիոլոգ։ Ձեր հարցերին նույնպես նա կպատասխանի, եթե զանգարեք 54 89 34 հեռախոսահամարով։ Բարև ձեզ, բժշկուհի, շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք եւ եկաք մեր հաղորդաշարին հյուր։ Մինչեւ մեր հարցազրույցին, բուն հարցազրույցին անցնելը, փոքր տեսանյութով մեկ անգամ եւս ծանոթենք մեր հեռուստադիտողներին, որպեսզի թեմայի մեջ մտնեն, ինչպես ասում են հարգելի հեռուստադիտողներ, կվերադառնանք ծանոթումից հետո։ Մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիան ախտորոշիչ բժշկագիտության վերջին ձեռքբերումներից է, որ տալիս է ներքին օրգանների կառուցվածքի մանրամասն պատկերը հնարավոր բոլոր շեղումներով։ Մեթոդը հիմնված է մագնիսական դաշտի եւ ռադիոլիկների վրա։ Սա հնարավորություն է տալիս ներթափանցել ոսկրային հյուսվածք եւ ուսումնասիրել օրինակ գլխուղեղը եւ ոսկրերով պաշտպանված այլ ներքին օրգաններ։ Ինչպես է կատարվում մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիան, որ դեպքերում է այն ցուցված, երբ է որ այս մեթոդը ինֆորմատիվ չի համարվում, ինչ պետք է իմանա պացիենտը հետազոտության գնալուց առաջ եւ հետո։ Կիրառելի արդյոք այս մեթոդը երեխաների հետազոտությունների համար։ Տարեկան քանի անգամ կարելի է գնալ մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիա, եւ ինչով է այն տարբերվում համակարգչային տոմոգրաֆիայից։ Եվ այսպես շտապ օգնության տաղավարում այսօր Մարինա Ալոյանն է, բժիշկ ռադիոլոգ, Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ճառագայթային ամբիոնի դասախոս, եւ այսօրվա մեր հյուրը ներկայացնում է առաջին համալսարանական կլինիկան։ 54 89 34 է մեր հեռախոսահամարը, հարգելի հեռուստադիտողներ, կարծում եմ ձեր հարցերը շատ են լինելու, խոսքը MRT-ի մասին է։ Բժշկուհի, մենք ծանուցման մեջ որոշակի ինֆորմացիա արդեն ունեցանք մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիայի մասին, բայց խնդրում եմ, որքան հնարավոր է հանրամատչելի ձևով նորից մանրամասն բացատրենք մեր հեռուստադիտողներին, ովքեր չունեն բժշկական կրթություն, թե ինչ է իրենից ներկայացնում։ Այնտեղ ասվեց, որ սա մագնիսային դաշտի, մագնիսական դաշտի եւ ռադիոալիկների միջոցով ստացվող պատկեր է փաստորեն։ Ինչպես է դա տեղի ունենում։ Բարև ձեզ, ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերի համար, առաջինը։ Մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիան դա ժամանակակից ախտորոշման մեթոդներից է, որը թույլ է տալիս ստանալ հետազոտվող օրգանի պատկերը ցանկացած հարթության մեջ։ Ամենակարևորը, որ այս մեթոդը ինքը իոնիզացնող չէ, այսինքն վնասակար չէ օրգանիզմի համար։ Սա շատ կարևոր է, որովհետև հնչեց տարին քանի անգամ կարող է հիվանդը անցնել այս հետազոտությունը։ Սահմանափակում ժամանակային առումով մենք չունենք, ցանկացած դեպքում, ցանկացած ժամանակ, ոչ թե հիվանդի ցանկությամբ իհարկե, այլ բուժող նշանակող բժշկի, այսինքն ցուցումով, հիվանդը կարող է անցնել այս հետազոտությունը, որովհետև ինքը անվնաս է։ Անվնաս է, որտեվ ի տարբերություն այլ մեթոդի, օրինակ կոմպյուտերային տոմոգրաֆիայի, որի հիմքում ընկած է իոնիզացնող ճառագայթը, այս մեթոդը իոնիզացնող չի, եւ դուք ինչպես նշեցիք, աշխատում է մագնիսային, ուրեմն դաշտի, մագնիսական դաշտի եւ ռադիոալիկների հիմքի վրա։ Այսինքն այսօրվա օրով մենք ոչ մի վնասակար ազդեցություն այս մեթոդից չենք սպասում։ Այս մեթոդը, եթե ես չեմ սխալվում, հենց մեր հայրենակիցն է, Ամերիկա բնակ, առաջինը, այո։ Այո, այս մեթոդը 1977 թվականին, եթե չեմ սխալվում, առաջին անգամ կիրառել է Ռայմոն Դամադյանը, միջև էլ է, ինչ եթե չեմ սխալվում, 71 թվականին, բայց արդեն ոչ մարդկանց վրա, առաջին անգամ է կիրառել, դա արվել է որպես մարմնի MRT հետազոտություն, եւ այստեղ կուզենայի անդրադառնայի մի տերմինի, որի ժամանակ մեր ժողովուրդը շատ է սիրում ասել, իսկ կարող ենք անել ողջ մարմնի MRT հետազոտություն։ Այո։ Լինում է ողջ մարմնի կատե հետազոտություն,
հետազոտություն, բայց MRT հետազոտությունը հենց բուն իր ուրեմն կատարելու ձևով, բուն նրանից, որ ամեն յուրաքանչյուր օրգանի համար կան հատուկ ծրագրեր հետազոտության, հատուկ ուրեմն ձև է այդ հետազոտության, այսինքն հնարավոր չէ կատարել ողջ մարմնի MRT հետազոտություն։ Ճիշտ է, հիմա Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում կատարվում են փորձեր, կան արդեն որոշ նորամուծություններ կախված դրա հետ, որպեսի կատարել ողջ մարմնի MRT հետազոտություն, բայց այս պահին դա մի քիչ սահմանափակ է եւ ավելի շատ գտնվում է գիտական մասում, քան թե որպես ախտորոշման կիրառական մեթոդ։ Բժշկուհի, այսինքն եթե նշանակվում է պացիենտին MRT, դա նշանակում է, որ կոնկրետ որևէ օրգանի հետազոտության համար են ուղարկում, իսկ եթե կատե է, դա հնարավոր է, որ ամբողջ օրգանիզմը, այսպես ասած, նկարած պատկերով, հա, վերադառնա մարդը հետազոտությունից, թե կատեի ժամանակ նույնպես հնարավոր է, որ միայն այս ինչ օրգանը լինի ուշադրության կենտրոնում։ Ուրեմն եւ կատեի եւ MRT-ի ժամանակ ուրեմն ընդհանրապես լինում է կոնկրետ օրգանի հետազոտություն, բայց ի տարբերություն կատեի, MRT-ի ժամանակ չենք կարող մեկ հիվանդի պարկելով, այսինքն դա 5 րոպեում օրինակ հետազոտել մի քանի օրգան։ MRT-ի հետազոտությունը ինքը որպես օրենք բավականին ու երկար հետազոտություն է, ավելի ի համեմատ կատեի։ Մոտ 15-20 րոպե տևում է, ու տեղեր կա ոչ միջև 30 րոպե նույնիսկ, նայած ինչ պաթոլոգիա ենք հետազոտում, նայած ինչպես ենք հետազոտում, կարող ենք նույնիսկ եթե կոնտրաստ նյութ ենք կիրառում, դա տևի մի քիչ ավելի երկար, հա։ Բայց ի տարբերություն կատեի, օրինակ, MRT-ն անպայման այդ բոլոր պրոտոկոլներ գոյություն ունեն, որ ռեժիմներ տարբեր, որով մենք ման են գալի տարբեր խնդիրներ, որ պատասխան տանք այդ խնդիրներին։ Այսինքն ինքը մի քանի հարցի պատասխան է տալիս մի հետազոտության ընթացքում։ Դիֆերենցիալ ախտորոշում կլինի դա, թե կլինի հենց դինամիկ հետազոտություն, այսինքն կային օջախներ, շատացել են, քչացել են եւ այլն։ Կատեն ինչի ենք ասում, որ կարելի է անել ողջ մարմնի կատե հետազոտություն, որովհետև օրինակ եթե հիվանդը գալիս է տրավմայով, այդ ժամանակ մեզ հետաքրքրում է կախոտրված կարծիք թե ոչ, տրավմա է եղել, կլինի թե գլխի շրջանում, թե ոտքի եւ այլն, այդ ժամանակ իհարկե կիրառվում է ողջ մարմնի կատե հետազոտություն։ Բացի դրանից, եթե լինում են օրինակ ուռուցքային խնդիրներ, որ հնարավոր է որովայն եւ թոք, այսինքն ժամանակ կարճ ժամանակի ընթացքում ավելի մի քանի օրգան հնարավոր է հետազոտել, ինչը MRT-ի ժամանակ հնարավոր չի, յուրաքանչյուր հետազոտությունը ժամանակ է։ Այսինքն պետք է առաջնային հարցը դնել, որտեղ ենք ման գալիս խնդիրը։ Ահա, իսկ MRT հետազոտությունը ավելի շատ որ օրգանների դեպքում է ինֆորմատիվ, դա ցանկացած պաթոլոգիայի կասկածի դեպքում ցուցվում է MRT-ն, թե կան հստակ իրավիճակներ, որոնց դեպքում հենց MRT-ի պատասխանը պիտի հուշի բժշկին բուժման տակտիկան։ Նու ընդհանրապես MRT-ն աշխատում է, MRT-ի հիմքում ընկածեն պրոտոնները, ջրածնային պրոտոնները, այսինքն մի քիչ կոպիտ ասեմ, որ այն ստրուկտուրաները, որտեղ շատ ջուր կա, որտեղ հեղուկը շատ է, պրոտոնները շատ են, ինֆորմատիվությունը այդ օրգանից կլինի մաքսիմալ, այսինքն օրինակ գլխուղեղ, գլխուղեղի անոթներ, ողնաշար, ողնուղեղ, միջողնային դիսկեր, ինչ ենք հոդերի համար խորուր տալիս, օրինակ երբ որ հիվանդը տրավմա է տարել, մենիսկի պատրված կա թե չկա, որտեղ նույնպես աճառային հյուսված կա, իսկ աճառային հյուսվածքի մասին ոչ կատեն, ոչ ռենգենը օրինակ չեն կարող այդքան ինֆորմացիա տան, ինֆորմացիան սահմանափակ է, այսինքն էլի գալիս ենք դեպի MRT որպես առաջնային հետազոտության մեթոդ։ Նու ընդհանրապես գլխուղեղի պաթոլոգիաների ժամանակ ինքը շատ է կիրառվում, ինչի թե դիֆերենցիալ, թե ախտորոշման նպատակ։ Օրինակ հիմա դուք որ ասում եք առաջնային, շատ տարածված է ծրված սկլերոս հիվանդությունը, որը մեծ մասամբ միելինային թաղանթի, այո, քայքայում ագնում եւ 20-ից 40 տարեկան երիտասարդներն են մեծ քանակությամբ հիվանդանում, դրա համար շատ կարեւոր է վաղ ախտորոշումը այս հիվանդության MRT-ով եւ ախտորոշումը առաջնահերթ գնում է միայն MRT-ով։ Դրա համար պաթոլոգիաներ ունենք, որ առաջնային միայն MRT-ն կարող է ստեղ ինֆորմատիվություն տալ, թե կլինեն դա բորբոքային հիվանդություններ, թե կլինեն օրինակ ուռուցքների ախտորոշման տարբեր եղանակներ,
Բացի դրանից MRT-ն այսօր այնքան է ռադիոլոգիան զարգանում, որ միայն մի MRT-ի պատկերով մենք չենք բավարարում։ Այսինքն հիմա նոր MRT-ի մեթոդներ են զարգանում, ինչպես MRT պերֆուզիա օրինակ։ Հարևան մենք հանդիսանում ենք համալսարանական կլինիկա, եւ այդ համալսարանականը պարտադրում է, որ մենք բացի դրանից, որ ինչ որ անում են բոլորը, անենք մի քիչ ավելի, անենք գիտականը, որ մի քիչ որպես համալսարանական կլինիկան փորձենք լինել առաջին։ Դրա համար պարտադրող է այդ ամենին, դրա համար փորձում ենք դրան համապատասխանել։ Այո, բժշկի, եթե ես չեմ սխալվում, մենք ունենք տեսանյութեր, որ հենց կպատմեն այդ օրգանների մասին, խնդրենք ռեժիսորին տեղադրել, թե ինչ պատկեր են, հա, տեսնում մասնագետները, ահա։ Նո, օրինակ, այստեղ պատկերված է, ես ուղղակի բերել եմ, որովհետև սա շատ հազվադեպ է, որ կատարվում է, ամբողջ ողնաշարի հետազոտություն է կատարված, այսինքն մենք հնարավորություն ունենք տեսնել ողջ ողնաշարը, սկսած վերին հատվածից մինչև գոտկասրբանային հատվածի վերջը։ Սա ինչով է լավ։ Առաջինը, եթե նայում ենք ողնաշար, ամենակարևոր եւ հարցերին ենք պատասխանում, կա այստեղ հիվանդի մոտ ճողվածք, թե չէ, եթե հիվանդ մեջքի ցավեր ունեն եւ այլն, ունենք որևէ ախտահարումներ կապված միջողնային դիսկի ախտահարման հետ, թե չէ։ Հետ այս պատկերը ձեզ հուշում է որևէ բան։ Այստեղ կոնկրետ կա պաթոլոգիա, կարելի է դա տեսնել։ Այս հիվանդի մոտ բացարձակ, նույնիսկ այս պացիենտի մոտ կներեք, բացարձակ նորմալ պատկերը, ուղղակի ես վերել եմ սա ինչի, որպեսզի տեսնենք, որ մի պատկերով կարող ենք ստանալ եւ ողնուղեղի պատկերը, ոչ թե ասենք միայն գոտկային հատվածը կամ սրբանային։ Սա կարևոր է նաեւ ոչ միայն, ասենք թե գրուժաների ժամանակ, ինչի ենք սա անում։ Եթե հիվանդը գալիս է որևէ բորբոքային ողնուղեղի ախտահարումով, շատ կարևոր է հասկանալ միայն, օրինակ, նույնին ծրված սկլերոզը, ինքը ախտահարումա որ հատվածը, միայն կրծքային, թե արդեն կա դեպի այլ ճառագայ օջախներ։ Այսինքն ստանում ենք ողջ ողնաշարի ընդգրկումը, օջախների քանակությունը, տեղակայումը, այսինքն ինքը բավականին ինֆորմատիվ է եւ ավելի շատ ինֆորմացիա է տալիս, նույնիսկ մենք մեկ հետազոտության։ Ինձ համար շատ դժվար է պատկերացնել, թե այս վիճակից տարբերվող ինչ վիճակ պետք է տեսնի բժիշկը, որ հասկանա, որ այստեղ պաթոլոգիա կա։ Հուսամ մյուս նկարների մեջ ինչ որ տարբերություն մենք կտեսնենք, մյուս վիդեոների մեջ խնդրենք ռեժիսորին փոխել հաջորդը, որ օրգանի պատկերն եք բերել, սա գունավոր է նախորդը սև սպիտակ տարբերակներ, սա ինչ է նշանակում։ Սա գույնավոր է, սա ես նոր նշեցի պերֆուզիա բան հետազոտություն որպես, այն ինչը կատարվում է մեր համալսարանական կլինիկայում, որը այսօրվա օրով շատ հիմք է հանդիսանում մեծ դիֆերենցիալ ախտորոշում կատարելու համար, եւ օրինակ տվյալ պացիենտի մոտ, այո, սա տեսնում են գլխուղեղի պատկերը, կատարված է կոնտրաստով այս պերֆուզիոն հետազոտությունը, այսինքն միայն պերֆուզիա չի կատարվել, ուղղակի քանի որ արդեն ինչ-որ գունանյութ եք ներարկել, թե ուղղակի կոնտրաստնյութ եք ներարկել, որից հետո ստացել ենք հատուկ պրոտոկոլներով այդ տենց կոչված պերֆուզիա, պերֆուզիոն եղանակով այս պատկերը, որից հետո երկար մշակել ենք եւ արդեն գունավորել եւ ստացել նման պատկերը։ Սա նույնպես նորմալ պատկեր է համարվում։ Այստեղ շատ հետաքրքիր, ուրեմն, մի բան է, ինչի եմ ուզում ցույց տամ, ինչի հիմքն է պերֆուզիան։ Այստեղ հեսա որ սլայդերը գան, ես ցույց կտամ։ Խնդիրը նրանում է, ոչ է, այս ուղղակի հետ, ահա։ Տեսեք, այստեղ տեսնում եք, հա, կիսագնդում, ձախ կիսագնդում ունենք խնդիր այն մանուշակագույն մասներ, որ արդեն անցավ, այո։ Այնտեղ հարց էր դրված, դա արդյոք ուռուցք է, թե դա կաթված։ Այսինքն մենք անելով պերֆուզիա տեսանք, որ այնտեղ շատ քիչ անոթներ կան, անոթավորում չկա, այսինքն պերֆուզիան ծածրը նշանակում է հիպոպերֆուզիոն օջախ ունենք, որը ավելի բնորոշ է կաթվածին։ Բժշկուի, այն հատվածներում նույնպես կան այդ մանուշակագույններից, դրան այդքան մանուշակագույն չեն, ինչքան տեսեք իրանք մի քիչ գույնավորումով իրենց տարբերվում են, ուղղակի այդտեղ կոնկրետ զոնա է պաթոլոգիայի, որը պետք է իրան կոնկրետ դիֆերենցիալ։ Մնացած տեղերը այդ կարմիրները, որ տեսնում եք, դա անոթավորումն է, այսինքն անոթավորումը պահպանված է, այնտեղ նորմալ է, խնդիր չունենք։ Ընդհանրապես ուռուցքներին, մասնավորապես չարվորակ, բնորոշ է հիպերպերֆուզիան, այսինքն մատակարարումը շատ է, մենք այնտեղ կտեսնենք ոչ թե մեռուկացված զոնա, այլ կտեսնենք հակառակ, արյունով, արյունամատակարարումը, այսինքն պետք է լինի կոպիտ, ասեմ, կարմիր։ Հասկանալի է։
Այսինքն դիֆերենցիալ ախտորոշումը հեշտացնում է, օգնում է, շատ կարևոր է իրան հիմա այդ նույն կաթվածով հիվանդներին ժամանակին դեղորայքային բուժում անելու եւ թույլ չտալու, որ կաթվածները զարգանան, այսինքն կատարում են դիֆուզիա, կատարում են պերֆուզիա, համեմատում են այդ երկու եղանակը եւ եթե կա տենց կոչված պենումբրան, այսինքն մի զոնայա, որտեղ կան պահպանված բջիջներ, որի համար իմաստ ունի պայքարել, ներարկում են հատուկ դեղ, հա, որը թույլ է տալիս, որ ինսուլտը չզարգանա, կաթվածը չզարգանա։ Այս մեթոդը նույնպես տևում է 15-20 րոպե, թե եթե պերֆուզիայի միջոցով եք փորձում ինչ-որ բան պարզել, ավելի երկարատև է պրոցեսը։ Գիտեք ոնց, ինքը հավելված է, ոնց որ հավելյալ է հիմնական հետազոտության, եթե դա մեզ պետք է, այսինքն հիմնական են սև ու սպիտակ հետազոտության, մենք նաև ավելացնում ենք հետ կոնտրաստային պերֆուզիան, որը թույլ է տալիս այս ամեն ինչը անել։ Այո, հաջորդ նկարը, եթե չեմ սխալվում, սրտին է։ Այո, հաջորդ նկարը ինչի եմ դերել սրտին, որովհետև մենք արդեն հասկացանք, որ MRT-ն ինֆորմատիվ է շատ օրգանների համար, սակայն Փաստորեն գրեթե բոլոր տեսակի հյուսվածքները կարելի է Այո, գրեթե բոլոր տեսակի հյուսվածքները կարելի է նայել, սահմանափակ է ոսկրային հյուսվածքի համար, որտեղ այնտեղ ջուրը քիչ է, պրոտոնները քիչ են, ինքը միքի սահմանափակ։ Եվ ոսկրայինի համար դասական ռենտգենյան ռենտգեն կատե հետազոտությունն է, շերտավոր տոմոգրաֆիան շատ ինֆորմատիվ է։ Իսկ գեղձերը, գեղձերը, եթե խոսում ենք լիմֆատիկ գեղձերի համար, ապա պետք է հասկանանք ինչ զոնա ենք ընտրում։ Եթե տարածուն է, այսինքն կակրծքավանդակ եւ թոք, այդ ժամանակ էլի գնում ենք դեպի կատե, որտեւ ինքը տարածուն է։ Եթե ունենք կոնկրետ զոնա, այսինքն լիմֆատիկ հանգույց ինչ որ տեղ ենք մանգալիս, ապա կարող ենք դա MRT հետազոտությունով վերաբերել։ Իսկ վահանաձև գեղձ կամ ենթաստամոքսային գեղձ, ենթաստամոքսային գեղձի համար իհարկե միանշանակ կօգտագործենք MRT հետազոտություն, իհարկե ցանկալիա սոնոգրաֆիայից հետո, որովհետև քիչ ինֆորմացիա չի տալիս ինքը որպես մեթոդ, բայց եթե ուզում ենք հիվանդը ունի համապատասխան գանգատ, որ ավելի գնում ենք դեպի ուռուցքային խնդիր, իհարկե MRT-ն շատ ավելի մանրամասն ինֆորմացիա է տալի, արդեն սոնոգրաֆիայից հետո անպայման կանենք MRT-ը։ MRT-ի հետազոտություն։ Բժշկուհին, մենք կանգ առանք սրտի հետազոտության սլայդի վրա, հա, խնդրենք ռեժիսորին, ահա, տեսանյութը, ինչ ենք տեսնում մենք այստեղ։ Նո, սա արդեն պաթոլոգիա էր, եթե նա կարելի է նախորդ սլայդում, ես ուղղակի չհասցրեցի ասեմ, այնտեղ ներկայացված էր նորմալ սիրտը, որ ինչու՞ է առավելությունը, հա, օրինակ շատ տարածված է սրտի էխո հետազոտությունը, այդպես կոչված, հա, ի տարբերություն դրան MRT հետազոտությունը ավելի ինֆորմատիվ է, մասնավորապես աճ փորոքային խնդիրների համար։ Ինչի՞, որտեվ այնտեղ սոնոգրաֆիա անելուց մի քիչ սահմանափակ է ինֆորմացիան, դժվար է դուրս բերել աճ փորոքը եւ ստանալ մաքսիմալ ինֆորմացիա նրանից, բայց հաճախ պաթոլոգիաները հանդիպում են եւ այնտեղ։ 1. Երկրորդը շատ կարեւոր է, որ մենք MRT-ով կարող ենք ախտորոշել այնպիսի հիվանդությունները, ինչպես օրինակ միոկարդիտն է, ինֆարկտները, որը շատ կարևոր են, որ սուրբուլում իրանք ախտորոշվեն, որտեվ իրանք կլինիկական ընթացքը մի քիչ ավելի ախտորոշիչ չի, դժվար է ախտորոշել, դրա համար MRT-ն դա այն եղանակն է, որը թույլ է տալիս սրտի մկանի համար կոնկրետ հյուսվածքային պաթոլոգիան շատ հեշտ ախտորոշել, որտեվ մեծ մասամբ սոնոգրաֆիայով մենք կարող ենք փականային համակարգը շատ լավ ինֆորմացիա։ Այստեղ մենք տեսնում ենք որևէ խնդիր։ Այստեղ մենք տեսնում ենք, տեսեք, սրտի գագաթում տեսնում ենք անևրիզմա, այո, եւ հենց այնտեղ էլ կա տրոմբ տեղակայված։ Ինչի եմ հենց այս դրել, որովհետև սոնոգրաֆիայով նայվել է այս հիվանդը, մենք անում ենք այս հետազոտությունը կարդիոլոգների հետ համատեղ, եւ սոնոգրաֆիայի ժամանակ այնքանով էր այս պատկերը աղավաղված, որ առանձին տրոմբը չէր վիզուալիզացվում, իսկ սա շատ վտանգավոր է, այս հիվանդով պետք է զբաղվել, եւ սա շատ կարեւոր է, որ ախտորոշվի առանձին անևրիզման եւ նաեւ տրոմբի առկայությունը։ Այսինքն ինֆորմացիան մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիայով հյուսվածքային կոմպոնենտից լինում է մաքսիմ տվյալ հետազոտությունը կատարելու ժամանակ։ Ինքը նորամուծություն է, մանավանդ մեր, այո, սրտի MRT հետազոտությունը նորամուծություն է Հայաստանում, եւ ես կարծում եմ ունի շատ լավ ապագա։ Մանավանդ որ փորձում ենք, մենք էլ աշխատում ենք կարդիոլոգների հետ, որպեսզի արդյունքը լինի մաքսիմալ, իրանք իրանց կարդիոլոգիայով են լրացնում, ենք ռադիոլոգիայով եւ թիմային աշխատանքը, որը ինձ թվում է շատ ավելի արդյունավետ է լինում, քան երբ որ ցանկացած դեպքում միշտ թիմային աշխատանքը ավելի մեծ արդյունք է տալիս, ճիշտ է։ Բժշկուհի, իսկ լինում են հակացումներ ընդհանրապես
ավարտվեց, հա, մեր տեսանյութը, թե տեսանյութերը հակարող են ավարտվել։ Այո, հակացումներ, փաստորեն, եթե ցանկացած գրեթե ցանկացած տիպի հյուսվածքի դեպքում MRT-ն համարվում է ամենաինֆորմատիվ մեթոդներից մեկը, բայց այնուամենայնիվ կարծում եմ միշտ չէ, որ դա հնարավոր է կիրառել, որ դեպքերն են, որ կանգնեցնում են, հա, ռադիոլոգին։ Այսինքն կապում են թևերը այս տեսակետից։ Նո, ունենք մենք ընդհանրապես հարաբերական եւ բացարձակ հակացություններ MRT հետազոտությունը կատարելու համար։ Նո, բացարձակ հակացություններից էր հանդիսանում, օրինակ հիվանդի մոտ կարդիոստիմուլատորների առկայությունը։ Ինչի՞, որտեղ այն ինչ որ պարունակում է մետաղ, շատ վտանգավոր է։ Այսինքն, ինչ կարա լինի, կարդիոստիմուլատորի աշխատանքը կարող է խափանվի 1, կարող է տեղաշարժվի 2։ Դրա համար հիմնվում ենք նրա վրա, որ այն ինչ որ պարունակում է մետաղ, մասնավորապես, հա, ֆերում իրա վտանգը ավելի շատ է։ Կլինի դա բեկորներ, օրինակ հետ տրավմատիկա լինում, հա, շատ։ Կլինեն դա հետ վիրահատական, այսինքն տեղադրվում են մետաղական կոնստրուկցիաներ, որոնք նույնպես հակացություն են հանդիսանում, որտեղ հիվանդը մտնում է մագնիսական դաշտ եւ նրա վրա ազդում է մագնիսական դաշտը։ Այսինքն կարող ենք տեղաշարժել, կարող ենք տականալ եւ այլն։ Նույնիսկ ատամնաշարի հետ եթե շապիկներ են հագցրել, հա, մետաղներ, այնպես իմպլանտներն են դրանք, որը շատ մեծ խնդիր են հանդիսանում MRT հետազոտությունը կատարելու ժամանակ, որտեղ եթե նրանք ոչ ֆերոմագնիսային չեն, ապա հակացությունը MRT հետազոտությունը կատարելու։ Կոխլեար իմպլանտը նույնպես արանում։ Նույնպես ճիշտ է, նա հարաբերական է, որտեղ հիվանդներ կան, որոնք կարող են մեն հանեն եւ դնեն տեղը, այսինքն ժամանակավոր կարող են ինչ որ չափով հանել, հետո նորից այդ իմպլանտը տեղը դնել։ Լսողական սարք է, լսողական սարք։ Իսկ եթե իմպլանտն է, դա արդեն ներսում է տեղադրում։ Բնականաբար նույն տատուիրովկաները, որ անում են, իրանք էլ, որտեղ պարունակ դա այդ հատուկ ներքի մեջ կա ֆերումի մեծ քանակություն, որը բերում է նրան, որ կարող են տականալ դրանք եւ այրվածքներ առաջանալ։ Այսինքն ինքը որպես մեթոդ անվնաս է, բայց իր սահմանափակումները ունի։ Բայց դա չի նշանակում, որ եթե այնուամենայնիվ ասենք, թե տատուիով մարդը MRT հետազոտության գնա, պատասխանը սխալ կստացվի։ Չէ, բնականաբար ոչ, արտեֆակտներ չի առաջացնում, ուղղակի սահմանափակում է։ Օրինակ ժամանակը, այդ ժամանակ մաքսիմալ արագ կփորձենք անել, եթե հիվանդը տականում է, ասում ենք անպայման նշեք, հետազոտությունը դադարեցնում ենք։ Իսկ մետաղական կոնստրուկցիաներով ընդհանրապես MRT չենք անում։ Հասկանալի է։ Վնասը ավելի շատ կլինի, քան թե։ Բժշկուհի, ես մի քանի հարցեր առանձնացրել եմ, որ բարբերաբար ուղարկում են մեր հեռուստադիտողները, ընթերցեմ այդ հարցերը, նրանք հուսամ լսում են այսօր ձեզ եւ կլսեն իրենց պատասխանները։ Մեկը գրել է MRT-ով ողնաշարի ճողվածք կարելի է հայտնաբերել։ Այո, իհարկե, առաջնային ճողվածքների հայտնաբերման համար օգտագործում է MRT եղանակը, ինչի, որովհետև նա ցույց է տալիս, նա մաքսիմալ զգայուն է միջողնային դիսկի համար, իսկ ինչ է իրանից ներկայացնում ճողվածքը, դա միջողնային դիսկի արտափքումն է։ Այսինքն ոչ կատեյով, ոչ այլ հետազոտություններով, նույն ռենտգենով մենք այդ միջողնային դիսկը չենք տեսնում, որ ասենք այնտեղ ճողված կա թե չէ։ Մասնավորապես դա շատ կարևոր է, երբ որ մենք նայում ենք, ուրեմն, այսինքն MRT-ն այս դեպքում ավելի ինֆորմատիվ է, քան կատեն։ Միանշանակ։ Հեռուստադիտողներից մեկը զանգահարել էր, ես հիմա հիշեցի նրա հարցը, եւ ասում էր, որ MRT-ով նշվել է, որ կա ճողվածք, կատեյով փաստորեն հերկվել է ճողվածքի առկայությունը, այսինքն պետք է հիմնվել MRT-ի վրա այս դեպքում։ Միանշանակ, որտեղ կատեն չի տեսնում միջողնային դիսկը։ Նրա տվյալները կարող են խաբել եւ բացի դրանից ինչն է կարեւոր, ես ցույց տվեցի, եթե տեսակ ամբողջ ողնաշարի հետազոտության ժամանակ, որ մենք ունենք նաեւ ողնուղեղ։ Շատ հաճախ լինում է ճողվածք, որը ճնշում է ողնուղեղը եւ հիվանդի մոտ առաջանում է արդեն կլինիկա, ոչ թե միայն ցավային սինդրոմով, օրինակ կրծքային եւ վերին հատվածներում լինում է ձեռքի թմրածություն, թույլություն, այդ բոլորը գալիս է ոչ միայն որտեվ ճողվածքը կա կամ չկա եւ ցավ, բացի դրան ցավից նաև արդեն գնում է ողնուղեղի ախտահարում, որը շատ կարևոր է եւ երևում է միայն MRT-ով։ Հասկանալի է։ Հաջորդ հեռուստադիտողը ասում է, խնդրում եմ ասեք, MRT-ի միջոցով հնարավոր է որոշել երեխայի ներարգանդային զարգացման վիճակը, եթե օրինակ երեխան մանկական ուղեղային կաթված ունի, դա կզգացվի MRT-ով։ Եվ ընդհանրապես մանկական տարիքում MRT-ն որքան կիրառելի է։ Նո, իհարկե, մանկական տարիքում շատ կիրառելի է, շատ կարևոր է, շատ ունի իր դերը, ուղղակի ստեղ ինչ է կարևոր, քանի որ երեխաները
MRT հետազոտության ժամանակ պացիենտը պետք է լինի մաքսիմալ անշարժ, այսինքն գլուխ շարժել եւ այլն, եթե օրինակ գլուխ ենք հետազոտում, ցանկալի չի, որտեղ առաջանում է շարժողական արտեֆակտ, պատկերը փչանում է։ Դրա համար երեխաներին անպայման դա արվում է անեսթեզիայի տակ։ Նախորդ, եթե միջև է մնացած հիվանդներին չենք պատրաստում, ոչ մի նախապատրաստում պետք չի, սա այն դեպքն է, որ երեխայի հետ անպայման զրուցում է անեսթեզիոլոգը, հատուկ օրա նշանակվում, երեխան պետք է լինի սոված, որպեսզի այս հետազոտությունը կարողանան կատարել։ Իսկ հղիների մոտ անպայման կատարվում է, մեր մոտ հանրապետությունում չի կատարվում, բայց արտասահմանում շատ է կատարվում, որովհետև դա հատուկ տեխնիկայի հետ է կապված, որ կատարվում է այդ հետազոտությունը, եւ վաղ մանկական տարիքում ախտորոշվում են բնածին անոմալիաները։ Իսկ ԴՏՊ-ն ինչ գրել է հերոստատիկը։ Կարող է, իհարկե, ինսուլտներ կարող է։ Այո, MRT-ն որքան ինֆորմատիվ է կոկորդի խնդիրների դեպքում։ Ինֆորմատիվ է, որովհետև այնտեղ էլ բոլոր հյուսվածքները մանրամասնորեն երևում է, սահմանափակումը նրանում է, երբ որ հիվանդը սկսում է ակտիվ կուլ տալ, առաջանում է շարժողական արտեֆակտ։ Դրա համար մի քիչ դժվար են ուղղակի այդ հիվանդները պարկում, որպեսզի հետազոտվեն, որտեվ այդ ընթացքում անպայման ուզում են կուլ տան, շարժողական արտեֆակտներ են առաջացնում, որը այդ փոքր հատվածում կարող է բժշկին խաբել։ Դրա համար ոնց որ մի քիչ ավելի դժվար է իրականացնել հետազոտությունը, ի տարբերություն օրինակ կատեի։ Հաջորդ հեռուստադիտողը գրել է MRT-ով չարորակ նորագույնացությունների երևում են, թե չէ, դուք նշեցիք, որ այո, հենց ամենա արդյունավետ մեթոդն է։ Արդյունավետ մեթոդն է, եւ կոնտրաստի կիրառումը թույլ է տալի դիֆերենցիալ՝ բարվորակա, չարվորակա, առաջի աստիճանի չարվորակա, երկրորդ, երրորդ թե չորրորդ, որը շատ-շատ կարեւոր է պացիենտին ճիշտ վիրահատություն կատարելու համար։ Բացի այդ, MRT-ն ենքանով է կարեւոր նաեւ մնացած օրգանների համար, որ ցույց է տալի ուռուցքի տարածվածությունը, այսինքն թույլ է տալիս վիրաբուժին ճիշտ ծավալ ընտրելու վիրահատության։ Հասկանալի է։ Բժշկուհի, եթե չեմ սխալվում, մի քանի մեկ շաբաթ առաջ, հա, ավարտվեց, սկսվեց եւ ավարտվեց հենց MRT հետազոտությանը նվիրված հերթական կոնֆերանսը Հայաստանում, միջազգային ֆորմատով էր եւ հենց ձեր կլինիկան էր կազմակերպել։ Խնդրում եմ ասեք, ովքեր էին եկել եւ ինչ հետաքրքիր նորություններ ունեին նրանք մեր հայ մասնագետների, իրենց գործընկերների համար։ Ուրեմն առաջի անգամ ընդհանրապես Հայաստանում կայացավ միջազգային MRT այդ տենց կոչված գիտաժողովը, որը հրավիրվել էր եւ կոչվում էր MRT պրակտիկ բժիշկների համար։ Այսինքն մենք փորձեցինք համալսարանական կլինիկա հանդիսանալով կազմակերպել ինչ որ մի ծրագիր, որի մեջ կլներ եւ կրթական պահը, այսինքն բոլոր դասախոսները հրավիրված էին, դասախոսողները կներեք, հրավիրված էին արտասահմանի, Ավստրիայից, Գերմանիայից եւ Ռուսաստանի Դաշնությունից, եւ բացի դրանից, որ իրանք կարդացին դասախոսություններ, նաեւ քննարկել ենք եւ իրենց հետ նայել ենք հետազոտել ենք մեծականակ հիվանդներ, այսինքն ունեցել ենք նաեւ կլինիկական աշխատանք, մեր հմտությունների որոշ մասնագիտացում, ավելի փորձի փոխանակում, որը շատ-շատ կարևոր է այսօրվա օրով, որտեղ ռադիոլոգիան շատ-շատ արագ է զարգանում, որպեսզի կարողանաս այդ տեմպերին նորություններ են դինում, որպեսզի այդ տեմպերին հասնես, պետք է անպայման ստեղծվի այս միջազգային կապերը, պետք է լինեն մարդիկ, որոնք գան ուսուցանեն մեզ, եւ մարդիկ, ու մոտ կարողանան գնանք մեզ։ Հետաքրքիր է, ինչ թեմաներ էին ներկայացնում նրանք։ Ահա, մենք փորձեցինք ուրեմն ամբողջ ինչքան հնարավոր է ռադիոլոգիա խոշոր, այնպես ասեմ, մասեր կան ընդգրկենք։ Անու առաջինը մեր բաներից, հա, դասախոսողներից հրավիրված Զալցբուրգից պրոֆեսորներ, Կլաուս Հերգեններ, որը այնտեղի բժշկական համալսարանական կլինիկայի ամենամեծ խոշոր կլինիկայի ռադիոլոգիայի բաժնի վարիչներ, եւ քանի որ նորամուծություն էր այս կարդիակ MRI-ը, սրտի հետազոտությունը, նա շատ մեծ բավականին 4-5 լեկցիա կարդաց նվիրված հենց կարդիակ MRI-ի, եւ մենք իրար հետ նաեւ մի քանի հիվանդ քննարկեցինք, նա իր ուղղությունները տվեց, որը շատ կարեւոր է, եւ ինչներ նաեւ որ համագործակցություն ստեղծվեց բժշկի հետ, որ վաղը մյուս օրը մենք մեր արդինատորները եւ այլն կարողանան գնանք, սովորենք, եւ ինքն էլ վաղը մյուս օրը հույսով եմ էլի հնարավորություն կունենա գա եւ կրթական ծրագիր շարունակի։ Մնացած դասախոսողներից էին Գերմանիայից հրավիրված պրոֆեսորը, որը մեծ մասամբ հոդերի լուսաբանությամբ զբաղվում է։ Հոդերը նույնպես հետաքրքիր են, իհարկե։ Հոդերը նույնպես հետաքրքիր են, մեծականակ տրավմատոլոգներ կային։ Նրանք մեր իրենց հայ գործընկերների աշխատանքը ինչ գնահատականի արժանացրին։ Նրանք շատ հիացած էին մեր աշխատանքով։ Շատ լավ։ Մենք ունենք հեռախոսազանգ, բժշկուհի լսենք հեռուստադիտողին, ալո։ Նախ ես ողջունում եմ ձեր այդ հեռուստալիքին, որ ինչ-որ լավ
բժշկական բաներ եք կազմակերպում, ես ուղղակի եք պահում բնակչությանը։ Եվ բժշկուհուն ուզում եմ ասեմ, որ ես 72 տարեկան կին եմ, կյանքիս ընթացքում մի շարք վիրահատություններ եմ ունեցել, սրտի, աչքի մի շարք վիրահատություններ։ Մինչև հիմա ես այդ վիրահատություններից հետո բժիշկների հսկողության տակ եմ եղել, շատ լավ բժիշկների մասնագետների, եւ լավ եմ զգացել ինձ։ Բայց այդ մեկ ամիս կլինի, ինձ մոտ ձախ ականջիս այդ բոթակից ներքև, ոնց որ սենց արյունատար, թե անոթներն ա, թե այդ հյուսվածքներն ա, ինչ ա, ոնց որ թրթուրը մարդու մարմնի վրա մանգա, ականջիս տակից գալիս ա մինչև կրծքիս հատվածը, մեջքիս հատվածը, թևիս հատվածը։ Հիմա ես ուզում եմ բժշկուհուց խորհուրդ հարցնեմ, ես որտեղ գնամ, տոմոգրաֆիայի գնամ, որտեղ գնամ, չգիտեմ, եւ ում դիմեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն գիտեք, ես կարծում եմ այս պարագայում միանգամից իմաստ չունի այդպես թանկ հետազոտությանը դիմել, ինչպես կոմպյուտերային տոմոգրաֆիան է շերտավորը կամ մագնիտ ռեզոնանսային տոմոգրաֆիան։ Ես խորհուրդ կտամ մի հատ անպայման, քանի որ այդ հատվածում, ու եթե անոթային խնդիր է, ապա պետք է մտածենք համապատասխան բժիշկների, բայց երևի թե ճիշտ կլինի նիվրոպաթոլոգից սկսել, եւ եթե կարիք կլինի կատարել սոնոգրաֆիկ հետազոտություն տվյալ հատվածի, որպեսզի կտեսնեն այնտեղ գեղձերնա փոփոխված, անոթային համակարգը ինչ վիճակում է։ Նոր դրանից հետո նյարդաբանի, եթե կարիք կլինի, արդեն սոնոգրաֆիա։ Այս պահին իմաստ չունի կատարել CT կամ MRT։ Այո, բժշկուհի, ձեր կլինիկան, ես որքան տեղյակ եմ, մեծ համագործակցության մեջ է ամերիկյան կլինիկաներից մեկի հետ, եւ խնդրում եմ ասեք, թե դա որ կլինիկան է նախ, եւ հետո ինչ է տալիս դա հենց հիվանդներին, ձեր այցելուներին, նրանք հնարավորություն ունենում են ամերիկացի մասնագետների հետ քննարկելու իրենց խնդիրները։ Ուրեմն ուզում եմ ասեմ, որ մենք շատ շնորհակալ ենք մեր բարերար բժիշկ Լևոն Նազարյանին եւ Քլոդիա Նազարյանին, որոնց շնորհիվ մենք ունենք այսօր այս նոր սարքը, որով կարողանում ենք այսպիսի հետազոտություններ անել, եւ նրա իմաստը դա է, որ ստեղծվել է մեծ համագործակցություն Ամերիկայում Ջեֆերսոնի համալսարանի եւ մեր բժշկական համալսարանի միջեւ, որը շատ մեծ նշանակություն ունի այն առումով, որ հիվանդը կարող է իր հետազոտության արդյունքները ստանալ Ամերիկայից։ Այսինքն, այն որ մեր ժողովրդի սիրում է գնալ անպայման դուրս հետազոտվել եւ երկրորդ կարծիք ունենալ, սա կարիք չկա գնալու, որովհետեւ իրանք պատասխանը ստանում են անգլերեն, գալիս է ընտեղի կնիքով, նայում է ընտեղի բժիշկը, այսինքն դեպքեր ենք ունենում, երբ որ շատ կարեւոր է կլինիցիստը համաձայն չի ռադիոլոգի հետ կամ ռադիոլոգները իրար հետ համաձայն չեն, եւ երկրորդ կարծիքի, տենց կոչված second opinion կարծիք է կարիք է լինում անպայման։ Մեր համալսարանը ունի այդ հնարավորությունը, դա շատ կարևոր է, այդտեղից մենք ուղարկում ենք հետազոտությունը, եւ այնտեղից գալիս է լավագույն Ամերիկայի, ուրեմն նահանգների կլինիկաներից Ջեֆերսոնի համալսարանական կլինիկայի պատասխանը։ Իրանք ինքը շատ մեծ, բավականին մեծ լուրջ հիվանդանոց է, որտեղ կան մեծականակ մասնագիտացված բաժիններ, եւ շատ լուրջ ռադիոլոգներ են այնտեղ աշխատում, եւ ի շնորհիվ Լևոն Նազարյանի, որը այնտեղ բաժնի վարիչ է, ամեն ինչը փորձում է ամեն հարցում մեզ աջակցի, եւ եթե մենք մնացածների հետ այսօր ունենք ուղակի կարծիքի փոխանակում, Ամերիկայի հետ մեր պայմանագիրը թույլ է տալիս ստանալ այնտեղից պատասխան։ Այն ինչ որ շատ հաճախ պետք է լինում դժվար դեպքերում եւ այլն, իհարկե դա շատ մեծ օգնություն է։ Շատ շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար, բժշկուհի, մեր ժամանակը սպառվեց։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք բժիշկ ռադիոլոգ Մարինա Ալոյանին առաջին համալսարանական կլինիկայից, նա դասավանդում է նաեւ Երևանի պետական բժշկական համալսարանի ճառագայթային ամբիոնում, եւ բժշկուհին ներկայացրեց մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիայի մանրամասները, ընդամենը հիշեցնեմ, որ սա մի մեթոդ է, որ կիրառելի է գրեթե բոլոր օրգան համակարգերի դեպքում, մեկի դեպքում շատ ավելի մեծ ինֆորմատիվությամբ, մյուսի դեպքում մի փոքր ավելի քիչ, օրինակ ոսկրային համակարգի դեպքում, բայց եւ սա շատ անվնաս մեթոդ է համարվում, որովհետեւ ճառագայթային
Arbeitum Chiparnakum Radioalikneri Yev Magnisain Magnisakan Dashti Azdetutyan Beteriunenum Hetazotutyune, Nuynisk Mankakan Tarikum Ek Irareli, Aisinkan Chuni Shat Sahmanapakumner. Miayn Ayn Depkum E Sahmanapakume Yerp Martu Organizmum Մարմնի մեջ ինչ որ առիթով ինչ որ մետաղական մասեր են մնացել, դա կլինի տրավմաներից ինչ որ բեկորներ, թե ասենք թե կոխլեար իմպլանտ կամ ատամնային իմպլանտ, որը մետաղ է պարունակում։ Այսօրվա համար այսքանն ենք նախատեսել։ Վաղը մենք նույնպես խոսելու ենք հետազոտական մեթոդների մասին, մասնավորապես հիստոլոգիական, հյուսվածաբանական հետազոտությունների մասին, որոնք նույնպես շատ հետաքրքիր են։ Նախապատրաստեք ձեր հարցերը, մինչ հանդիպում, առողջ եղեք։